Բարև ձեզ, ես Արման Ղուկասյանն եմ, եթերում Ժողովուրդն է խոսում հաղորդումն է։ Վերջին տարիներին Հայաստան են գալիս շատ տուրիստներ, տուրիզմը զարգանում է, հիմնականում գալիս են Ռուսաստանից, Պարսկաստանից, Վրաստանից, ԱՄՆ-ից։ Տեսնենք, թե ինչպես են մարդիկ վերաբերվում տուրիստներին Հայաստանում և ինչպես է դա ազդում իրենց առօրյա կյանքի վրա։ Գնացինք։ Վերջին տարիներին Հայաստանում գնալով պաշտոնական թվերը տուրիզմի շատանում է, այսինքն մեծանում է, տուրիստները շատ են գալիս, առաջինը Ռուսաստանից, տարբեր տեղից, ԱՄՆ-ից, Վրաստանից։ Ո՞նց եք վերաբերվում տուրիզմի զարգացմանը։ Շատ լավ, քանի որ մեր տնտեսական վիճակը շատ լավանում է տուրիստի գալու հետ կապված։ Շատ դրական եմ վերաբերում, քանի որ մեր պետությունը ինչ որտեղ էս վերնիսաժում աշխատողների համար դա մեծ օգնություն է, ոնց որ ասած։ Ամեն մի տուրիստ, որ մի փոքրիկ գուլպա կամ մի հուշանվեր գնի, արդեն ամբողջությամբ մեր ազգը էլի ինչ որ չափով իր ֆինանսական հարցերը, դժվարությունները ինչ որ չափով կվերացնի։ Շատ են մեր գնորդները, ավելի շատացել են։ Դե երկրի համար լավ է, որ գալիս են։ Դա ամեն տարի շատանում է, ուղղակի համեմատականով այս տարի կարող է մի 10-20%-ով ավելացել, ոչ ավելի։ Շատ կարևոր է տուրիստների հոսքը Հայաստան, կարծում եմ, ամեն առումով, մեր տնտեսական զարգացման, ամեն ինչի առումով շատ ընտիր։ Ամառվա ընթացքում շատ ակտիվ է։ Գրեթե միշտ հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին բավարար հոսք եմ նկատում տուրիստների։ Կես ժամանակաշրջանում ամառվա զգում եմ, տարբերություն կա, ասենք, գարնան հետ։ Հիմնականում ո՞ր երկրներից եք զգում, որ գալիս են։ Ռուսաստան, Ուկրաինա, նու այս վերջերս ավելի շատ նորից Իրանից եմ ժողովրդին տեսնում։ Ընդհանուր հասկացությունը ինչքան շատանան, այդքան լավ։ Կապ չունի տուրիստի ազգությունը։ Իսկ Ռուսաստանից տուրիստները ինչպիսին են, ասենք դրական եք վերաբերվում, իրենք փող ծախսող են, ծախսող չեն եւ այլն։ Շատ ավելի լավ ծախսող են, քան ուրիշ երկրների տուրիստները։ Թե ստեղ լեզվի հարցն է, թե վերջի վերջում մենք մի երկրից դուրս եկած ենք բոլորս, ինչ որ ընդհանուր սովորույթներ ունենք, հասկացություններ ունենք, կարող է դա է ազդում։ Չեմ կարող ասել ստույգ ինչն է ազդում, բայց իրանք ավելի հեշտ են գումար ծախսում, քան ուրիշ երկրների տուրիստները։ Մեր ապրանքի համեմատ ես կարծեմ, որ ամենաշատ ռուսներն են մեզանից գնում, քանի որ Ռուսաստանի հետ հյուսիսը ամբողջությամբ սառն է, այո, այս գուլպաներն էլ բրդից են։ Այսինքն ձեր զեռ է տալիս, որ ռուսները գան, Ռուսաստանից գան տուրիստները։ Իհարկե, դե գիտեք ոնց, բոլոր երկրներին էլ տուրիզմը ինչ որ չափով օգուտ է։ Իհարկե։ Ոնց որ ֆինանսական շրջանառությունը ավելի կայուն ու ավելի մեծանում է դրանով։ Հա, որտեղից ուզում եք գան, մենակ գան։ Հա։ Այսինքն առօրյա կյանքում տնտեսության վրա տուրիզմի հոսքը քաղաքացին զգում է իր վրա։ Այո, այո, այո։ Ռուսական տուրիստները փող ծախսող են, հա։ Եվրոպացիները տենց իրանք ավելի նրբանկատ են, էլի, նայած ինչ է կոնկրետ իրանց հարցը։ Իսկ ձեզ մոտ հեշտ է ստացվում Ռուսաստանի տուրիստների հետ կոմունիկացվել, այսինքն շփվել։ Շատ, բավականին։ Այսինքն դուք շահագրգռված եք, որ Ռուսաստանից մնացած տեղերից տուրիստները գնալով շատանան։ Տուրիստները հարկավոր է, որ շատանան, որովհետև տենց զարգանում է ամեն ինչ։ Համ իրանք մեր ճանաչում են մեր երկիրը, մշակույթը։ Մշակույթը։ Շատ հեշտ ենք ռուսների հետ լեզու գտնում, կոպիտ բառը, բայց այո, միանշանակ իրանք շատ լավ գնորդներ են, շատ լավ։ Եթե իրանք չգան, ոչ մի գործ էլ չենք անի, կոպիտ եմ ասում, բայց այդ փաստ է։ Այսինքն շահագրգռված եք, որ շատանան գնալով։ Բնական է, այո, եւ շատ հեշտ ենք լեզու գտնում, որովհետեւ լեզուն գիտենք, իրանք շատ բարեհամբույր մարդիկ են։ Ոչ մի, երբ 10 տարի է ես գործի մեջ եմ, ոչ մի անգամ չեմ առնչվել իրանց հետ կոնֆլիկտային չեմ։ Ամեն տեղից գան ու փող թողեն, ինչքան շատ, այնքան լավ։ Իսկ հիմա թողում են նույն ռուսաստանյան։ Թողում են, ինչի՞ չէ։ Ուղղակի մի քիչ ձեռքները պինդ են գալիս, որտեղ մեր հայերը հասցնում են ինստրուկտաժ անել, հա, որ մի 15 անգամ գնացեք եկեք, օրվա վերջ կգաք, էժան առնեք, էդ է տարբերությունը, ով հնազանդվում է, ով չէ, ով մնում է իր գործին։ Մի խոսքով, դա կախված է ինդիվիդուալ։ Տուրիզմից առօրյա կյանքում քաղաքացու ի՞նչ է փոխվում դեպի դրականը։ Ամեն ինչ, որովհետև Մի ծախքով գարուն չի գա, եթե իմ գործը լավ լինի, կողքինի գործը լավ լինի, երրորդին էլ լավ լինի, միանշանակ բոլորիս համար դա շատ լավ է լինելու։ Եթե, նու ինչ ասեմ, եթե գումար է ներմտնում պետություն, նշանակում է բոլորիս համար էլ լավ է։ Տուրիստը չի խանգարում մեզ։ Մեր կյանքը շարունակում է նենց ոնց կա, ինչ պետք է մեզ տուրիստը վատ կամ լավ ազդի։ Հուսով եմ, որ մեր տնտեսական վիճակը տուրիստի հետ պետք է լավանա ու լավանում է, բնականաբար բոլոր երկրներում տենց է։ Դուք տեսաք, թե ինչ են մտածում մեր հայրենակիցները, գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։